տիրոջ հոգին իմ վրա է, քանի որ Տերը ինձ ոծեց, ինձ ուղարկեց աղքատներին ավետի ստանում, կոտրած սիրտ ունեցողները բժշկելու, գերիներին ազատություն և բանտարկյալներին բանտից բացվելը հրատարակելու, տիրոջ ընդունելու տարին ու մեր Աստծու վրեժխնդրության օրը հրատարակելու, բոլոր սգավորները մխիթարելու, Սիոնի սգավորները որոշելու, նրանց մոխիրի տեղ փարք, սուքի տեղ ուրախության յուղ, կոտրած հոգի տեղ գովության պատմության տալու, և նրանք պիտի անվանվեն արդարության բևեկներ, որոնք Տերը տնկել է իր փարքի համար։ Մեկ անուն աղթական, հոնոցյան իրական, հոն ազատեց մեկից ու մահից, գույրին տեսնել է տալիս, ամրին խոսել է տալիս, ազատում բանտից բանտարկյալի, կամ մեկ անուն աղթական, Բոնոցյան է իրական, որն ասատեց մեկից ու մահից, գույրին տեսնել է տալիս, համրին խոսել է տալիս, ազատում բանտից բանտարիկյալի, Իսուս Քրիստոսն է, Իսուս Քրիստոսն է, Ոցյալ Հիսուսն է, Իսուս Քրիստոսն է, Իսուս Քրիստոսն է, Ոցյալ Հիսուսն է, չկա ուրիշանում, բոլով լինի պերկություն, նաև կյանքը հավիտենական, որ եկավ եմ արթացավ, որը սիրո մորդվեցավ, որը հարություն հարավ նորից, և չկա ուրիշանում, որով լինի պերկություն, նա է կյանքը հավիտենական, որ նկավ եմ մարդացավ, որը սիրով մորդվեցավ, որը հարություն հարավ նորից, Իսուս Քրիստոսն է, Իսուս Քրիստոսն է, Ոցյալ Հիսուսն է, Իսուս Քրիստոսն է, Իսուս Քրիստոսն է, Ոցյալ Հիսուսն է,